Մի քիչ ավելի շուտ եմ այսօր եթերը սկսում, քանի որ մի քանի հետևորդ գրել են, որ լավ կլինի մի քիչ շուտ սկսենք եթերը, ոչ ժամի 10-ին, Երևանյան ժամով։ Բոլորիդ բարի երեկո, հուսով եմ լավ տրամադրությունով եք այսօր դուք մտնում իմ եթերս, կամ էլ նայելու իմ եթերս, եթե ուշ մտնեք իմ edge-ից վրա։ Նաև նորից շնորհակալություն եմ հայտնում բոլոր նրանց, ովքեր YouTube-յան ալիքներում հազարներով բարեր են գրում, օրինակ ամեն օր եմ ալիքում 1400 կոմենտ են գրել վերջի եթերից տակ գեներալների մասին, և ես հապշած եմ, չեմ հասցնում ընդհանրապես պատասխանեմ այդ կոմենտերին, շատ եմ շնորհակալ ձեզ, շատ, ամեն բարի խոսքի համար։ Այսօր եկեք հանգիստ խոսանք մի քանի թեմայով, որը ինձ թվում է կարևոր է, մանավանդ այս վերջերս տարբեր իրադարձություններ է եղել, և այդ թեմաների շուրջ ահագին կոմենտներ են գրել մարդիկ, եթե կարելի է իմ կարծիքս ես հայտնեմ։ Առաջինը, մարդիկ հարցնում են, բարի երեկո Լենա ջան, մարդիկ հարցնում են, որ այս երեք այն դեպքը, որ եղել է Էրեբունի, եթե չեմ սխալվում, Էրեբունի տարածքում պայթուն է եղել այդ գազից, գրում են, որ ինչի չենք մենք դրա մասին շատ գրում։ Ուզում եմ նշել և այս թողմնա այս ինֆորմացիան, որ մենք պետք է աշխատենք չգրենք ընդհանրապես այդ ձևի բաների մասին, բացատրեմ ինչի։ Եթե մենք ասենք կայքեր ենք բացել և այդ կայքերով պատմում ենք կարևոր բաների մասին, ինձ թվում է, եթե ինչ-որ ավարիա է եղել տարբեր մարզերում, հա, կամ էլ եթե տենց պայթուն է եղել, մանավանդ այդ պայթունը եղել է գազի պատճառով, հա, գազը դեղ տրաքել, ինչ-որ զաժգալկա է միացրել այդ տղան, այո, մարդիկ են զոհվել, մարդիկ են մնացել քարերի տակ, բայց նենցա, որ հանրապետության մասշտաբով ամեն օր ինչ-որ բան ա կատարվում, և ինձ թվում է պետք ա ընդհանրապես բլոգերները քիչ գրեն դրա մասին, օրինակ Հայաստանում կա լրագրող Շամշյան, հա, եթե չեմ սխալվում, իրան կայք ունի, և իրա կայքը միշտ գրում ա դրա մասին, և այն թերթերը կամ էլ ոստիկանությունը, ում դա աշխատանքն ա, թող իրանք այդ բաները գրեն, այսինքն բլոգերները պետք չի գրեն, որտեղ ավարիա եղել, որտեղ, չգիտեմ, գազը պայթում, հա, это если бы это было бы теракт, это одно как бы да, но если на территории республики произошла авария, то есть в результате которой погибли люди, если какой-то ЧП с газом, если это ЧП бытового характера и рядовое, да, или даже обычное убийство. Мне кажется, об этом писать не стоит, потому что это лишняя нервотрепка, лишний негатив. И в чьем я-то уличный блогер, наверное, есть Димумен Дзес, хантумен, այդ ձևի բաների մասին եկեք չգրենք մեր կայքերում, եկեք վաբշե դրա մասին չպատմեք ժողովրդին, քանի որ դա այն ինֆորմացիան չի, որը մենք պետք է հասցնենք մարդկանց, դա պետք չի, ամեն երկրում ավարիա է լինում, ամեն երկրում ամեն օր ինչ-որ մեկը մեկին սպանում է, մեկը իրականացեցում, չգիտեմ ինչ, հա, ցավում եմ և ցավակցություն եմ հայտնում, երբ ինչ-որ մեկը զոհվում է, կներեք, հա, եթե ինչ-որ մեկը տուժվում է այդ ձևի դեպքերի ժամանակ, բայց սա ինչ է, որ սրա մասին մենք գրենք, ու այո, այ պատճառով ես չեմ գրել այդ պայթունի մասին, քանի որ դա այն ինֆորմացիան չի, որը պետք է մենք տեղադրենք, մանավանդ եթե, հա, մեր էջերում, մեր գրուպաներում ահագին մարդ հետևում է և ուզում ատենա ինչ ա կատարում Հայաստանում, այսինքն եկեք մենք պայմանավորվենք, որ եթե Հայաստանի Հանրապետության տարածքում ինչ-որ ավարիա լինում, ինչ-որ, չգիտեմ, դրուբայ է տրաքում, հա, օրինակ 4-րդ հարկում կանալիզացիան տրաքելա ու լցել 2-րդ հարկը, ինչի պետք ա դրա մասին մենք մտածենք, դա այն ինֆորմացիան չի, որը մենք պետք ա, չի գիտեմ, էլ սենց լուրջ ընդունեք, դա լինում ա ամեն երկրում, և այո, այդ ես կուզենայի դիմել մեր բլոգերներին և լրագրողներին, եկեք մենք աշխատենք տենց բաները չգրենք, սա բաբշե հետաքրքիր չի ոչ մեկին։ Երկրորդ թեման, ուզում եմ խոսամ էկոնոմիկայի նախարարության մասին, այսօր ես ճիշտ ասած բարկացել եմ Արաբոտյան, և ես չեմ սպասել, որ այդ ձևի նորություն ա գալու, որ երեք ինչ-որ մի հատ մարդ են դեպարտամենտի նախագահ են ձերբակալել տարոն անունով,
ու այդ տարոնը, ով աշխատում է նախարարությունում, ինքը շատ մեծ պաշտոնի է նախարարությունում, իր ադվակատը վերցրել է Գուրգեն Ներսիսյանը։ Գուրգեն Ներսիսյանը, հիշեցնեմ, որ Ղարաբաղի գենպրոկուրորն է եղել, Գուրգեն Ներսիսյանը եղել է գոսմինիստր, բարի երեկո, Անյա ջան, բոլորիդ բարի, գոսմինիստր է եղել Արայիկի ժամանակ, բլոկադայի ժամանակ, միջդա գենպրոկուրոր է եղել։ Ես ոչ մեկին չեմ քննադատում, դուք դեն մեկ նաբարոտ պաշտպանում եմ, ասում եմ, եթե մինչև մենք դատարանը չի հասել այդ գործը, եթե չեն ապացուցել մեղքը, պետք չէ ոչ մեկին ցեխով տալ։ Բայց տեսեք, ես կուզենայի այդ տարոնին քննադատեի իմ եթերում, քանի որ մարդ ինչքան անպատասխանատու, ինչքան թքած ունի մարդկանց կարծիքի վրա, այդ նույն տղան, տարոնը, ով աշխատում է մին էկոնոմիկայի նախարարությունում, դու ինչ աչքեր չունես, ականջներ չունես, դու չես տեսնում, որ ինչքան վնաս է տվել Ղարաբաղյան կլանը Ղարաբաղցիներին սկզբից եւ հայաստանցիներին, դու չես տեսնում, որ մենք բոլորս ատում ենք Ղարաբաղի չինովնիկներին, ինչքան մարդ պետք է պատուժ լինի, որ ինքը իր ադվոկատը վերցնի Ղարաբաղի հին գենպրոկուրորը։ Ես դա չեմ հասկանում, եւ ես մենակ հասկանում եմ, որ եթե ինքը Գուրգեն Ներսիսյանին վերցրել է որպես ադվոկատ, ուրեմն մին էկոնոմիկայի նախարարությունում մեզ ունենք առանձին մարդիկ, ովքեր շատ լավ են շփվում Ղարաբաղյան կլանի ներկայացուցիչների հետ, հա։ Եկեք մենք հասկանանք, ով այդ մարդը, որ ինքը ադվոկատ լինի, ով այդ մարդը, որ լինի մին էկոնոմիկայի նախարարության աշխատակիցների ադվոկատը, եթե իր աշխատանքի ժամանակ Գուրգեն Ներսյանի աշխատելու ժամանակ ահագին մարդիկ են սպանել եւ Գուրգեն Ներսյանը չի բացահայտել ոչ մի գործ։ Как может человек, который работал генпрокурором Карабаха, при котором убивали людей, сажали невинных людей, да? Генпрокуратура Карабаха – это уродливая масса вместе с их следователями, работниками тюрем, МВД. Как может работник Министерства экономики, которого арестовали, брать себе в адвокаты Гургена Нерсисяна? Как это можно оправдать? Как это можно понять? И независимо от того, какое решение по нему суд вынесет, будет доказана его вина или нет, мы должны зафиксировать, что в Минэкономике Армении есть отдельные уроды, да, которые тесно общаются с карабахской мафией. А ты работаешь в Минэкономике, ты подчиняешься правительству. Ты не слышал, да, последние 5 лет, что говорит правительство, что говорит Никол Пашнян? Или ты сам по себе работаешь в Минэкономике? Значит, эти люди очень близко общаются с разными бандитами, преступниками. Значит, они, находясь в Минэкономике, да, конкретно Тарон, да, одно дело, он сидит на заседаниях правительства, а за спиной Пашиняна он хихикает и работает с Гургенами Нерсисянами, не знаю, с Бако Саакянами, еще хрен знает с кем. В этой связи хочу особо отметить, что мое мнение при этом к министру экономики никак не меняется, потому что я остаюсь при своем мнении, что Ван Керопян – это трудолюбивый, патриотичный человек, который делает все, что в его возможностях. Но по Минэкономике у меня уже есть какая-то картинка и выводы, с которыми я хотел бы с вами поделиться. Инстивума, чигидем, элиса им картикса, инстивума вор нахараруцунум. Առանձին մարդիկ, առանձին տեղակալներ, հա, նշանակվել են ոչ թե Վահան Կերոփյանն իրանց նշանակել, այլ չունեմ կասկած, որ նախարարության մեջ տարբեր մարդիկ նշանակվում են տարբեր մարդկանցով, այսինքն նույն Մհեր Գրիգորյանը կամ էլ Տիգրան Խաչատրյանը, ես չեմ ասում իրանք բաց բան են արել, բայց Տիգրան Խաչատրյանը, Մհեր Գրիգորյանը, Պաշիր Սամոն, չգիտեմ էլի ով, ովքեր, որտեղից, կարան իրանց մարդկանց նշանակեն նախարարություն, հա։ Այդ մարդիկ ոչ մի կապ չունեն վարչապետի հետ, վարչապետի գծի հետ, հա։ Այդ մարդը իր անունը չինովնիկ է, կառավարության չինովնիկ, հա։ Ինքը աշխատում է Վահան Կերոփյանի հետ, եւ ես վստահ եմ 100%-ով, որ դժվար թե Վահան Կերոփյանին
դուր են գալիս բոլոր նրանք, ովքեր աշխատում են այդ նախարարությունում, այդ մեկ, եւ դժվար թե Վահան Կերոբյանը համաձայնա բոլոր մարդկանց հետ, ով աշխատում է իր հետ նախարարությունում. Ես դրա մեջ եմ խնդիր տենում. Ես նորից եմ ուզում կրկնել, նորից եթե ինչ որ մեկը ում բռնել են կապ չունի նախարարություն թե ուրիշտեղ, եթե դատարանը ոչ մի որոշում չի կայացրել, պետք չէ ոչ մեկին ցեխով տալ, մանավանդ նախարարին, ում հանդեպ ոչ մի մեղադրանք չի հնչել եւ չկա տենց բան։ Մյուս կողմից ասեմ, որ հիմա տեսեք ինչ եմ ասում, Կարեն ջան, մի կողմից վարչապետ Նիկոլ Փաշինյանը ասել է, որ ամեն նախարար պատասխանա տալիս իր աշխատակիցներին, այսինքն ամեն նախարար, каждый министр, сказал Пашинян, отвечает за работников министерства. Это правда. Но с другой стороны, министр не может точно знать, министр не может точно знать по каждому чиновнику, что у него в голове. Вот это я хочу четко и заявить, чтобы каждый понимал, что в голове у каждого, что он говорит за спиной. А что вы думаете, что у Арарата Мирзояна все хорошие сотрудники? Министерство иностранных дел, там большая часть людей не менялась. Они работали с Эдвардом Налбандяном, они работали с Зорабом Нацаканяном, правильно? Они после Зораба был этот министр, хитрая лиса, с ним работали. Министерство иностранных дел, что большая часть менялась, не менялась. Я просто напомню нашим подписчикам, что тот же Борис Саакян, да, человек Вартана Туганяна, человек Михаила Минасяна, работающий при Вартане Туганяне в посольстве, сейчас работает в Министерстве иностранных дел. А что Борис Саакян на стороне Пашиняна? Нет. Первый, как только случай будет, первый он нож сунет в спину Пашиняну. Нет никаких сомнений, нет никаких сомнений, что в министерстве работают люди, назначенные разными мафиозными структурами, да, то есть кого-то суют, еще раз, Норицем Кыркуном, Мекин Дынумат Башир Самон, Мекин Махер Григоряна, Мекин Тигран Хачатряна, и весь Мартик, Гатневелев Нахараруцан Меч, Чен Матацун Бонс Окнен Петуцана, Камель Чигидем, Гнан Никол Пашняни Гыцов, Эс Мартик Шарунакумен, շարունակում են աշխատել, հա, իրանց անունը դրած чиновник, եւ իր հետևից, հա, աշխատանք տանել, բամբասել եւ չգիտեմ ինչ որ գործեր անել. Նույնիսկ եմ կրկնում, для меня это был шок. Как может арестованный начальник департамента министерства взять себе в адвокаты бывшего генпрокурора Карабаха? Может быть, у нас еще есть люди в Министерстве экономики, которые также тесно общаются с карабахской мафией. Может быть, вы объявите об этом, чтобы мы знали, кто там у вас еще такие вещи делает. Но то, что вчера мы узнали, что адвокатом этого арестованного чиновника стал бывший генпрокурор Карабаха, я хочу официально заявить, что-то не так в этом министерстве. Значит, несмотря на то, что, я еще раз повторяюсь, у меня нет никакого негатива к министру, потому что министр работал и работает хорошо. То, что там происходят какие-то проблемы, это надо еще посмотреть. Откуда? И как мы не бан хасканак? Мы не чен хасканом, борте рица инча дурс галис, и борте хаганом. Ну и Керопяна, и Вахан Керопяна дурс агалис хмеков у асмабор инка пашпанума или ашхатакицнерин. Да, это канал тенщи, да, анханарина борте с банами. Ինքը այո նախարար է, ինքը պաշտպանում է, ձևական կարող է ինքը ասել մեծ մասամբ, բայց իրականությունը դա է, որ Վահան Կերոբյանը անհնարին է, որ լինի դավոլնե բոլորից, հնարավոր չի տենց բան լինի, потому что там всегда, во-первых, там есть люди оставшиеся давно, да, եկեք ձեզ հիշեցնեմ, որ Վահան Կերոբյանին դրել են նախարար, երբ են նշանակել նախարար, պատերազմից հետո, իմիջայլոց Վահան Կերոբյանը տարբերվում է այն մարդկանցից, ովքեր իրան քննադատում են, դրանով, որ ինքը գնացել է ու կրվել է, չնայած որ մեծ ընտանիք ունի. Մենք պետք է հիշենք, որ մեր մեծ մասը բիզնեսմենների, ովքեր իրան նախանձում են,
Даже Ченнель Карвель, Зен Чемберг с Релиранс Дзерка, Укянкоп Чемберг с ней. Знаете, вот я хочу особо отметить, есть такая фраза, которую я очень люблю. Говорит, кто вообще воюет, кто воевал, кто готов отдать свою жизнь за земли, вы знаете? Тот, кому нечего терять, кроме Родины. И вот Ванкер Опян был в этом списке. А кто не идет воевать? Кто не идет воевать, кто не идет защищать родину? Тот, кому есть что терять, то есть богатство. Аскацак, уметь масса ереваном ай мартик овкер кнадатумен нахарарин, дранс банунен корцнелю, ирянс харустуцуна, ирянс погеря, гумарнеря. Норить, у норить есть узумем нашем, вор есть чем хаватум, որ բոլոր մարդիկ, ովքեր աշխատում են էկոնոմիկայի նախարարությունում, դրանք դուր են գալիս Վահան Կերոբյանին։ Քանի որ ես հիմա չեմ ուզում անուններ տալ, բայց այսօր ես ձեզ գաղտնիք բացեմ, որ կան առանձին մարդիկ նախարարությունում, ում հետ ես շփվում եի վերջի 2-3 տարին, չեմ ասի աշխատում են հիմա, թե դուրս են եկել, դա կապ չունի, ովքեր բամբասում են ինձ Վահանի մասին, տարբեր մարդկանցից մասին, և իմ մոտ սենց գիտեք ինչ, սենց խարակտեր ինձ ունեմ, ես միշտ լսում եմ, ով է ինչ ասում, դա չի նշնակում, որ չեմ ունթունում, լսում եմ, հավակում եմ, ականջներս միշտ լսում է, տենամ ով է ինչ ասում ում մասին, ու ես չեմ մի օրից հետո որոշում, Վահանա մեղավոր կամ էլ Սայա մեղավոր, ես հավակում եմ, հա, пазл, то есть я все свожу в пазл, да, начинаю думать, кто этот человек. Есть Норицем Кырканум, Жоржан, Норицем Кырканум, вот мез унек бамбасанкнер, и мез унек пастер. Есть узумен пастер и масинхосен. Եթե դուք նայեք Վահանի նկարները և ինչքան մարդկանց հետ հանդիպում, դուք մի փաստ հաստատ կարաք ինձ հետ համաձայնվեք, որ այս տղան աշխատասեր տղա է, ճիշտ է, ճիշտ է, հիմա եկեք մենք մտածենք, աշխատասեր տղան, ով ամեն օր հանդիպում է շատ, տեսեք Վահանը ես երևի պետք չի դա ես ասեմ որպես տղամարդ, всегда одет чистенько, аккуратненько, со своими заместителями, всегда в стойке, всегда достойно выглядит на всех встречах. Поехал туда, поехал сюда. Эс марта шат ашхатасера. У Саша каревор паста. Ашхатасера. Эс марта иря кянкум, сах иря гумара, ашхателя инка. Иря больше мик подарок читывает. Иря Корненков. Сайла паст. Эс дзеви марта оф иря Корненков сах ашхателя. Гнацеля иря кянка. Չի վախեցել, գնացել է պատերազմում մասնակցել է, ով ամեն օր 3 տարի, արդեն 3 տարուց շատ է այս տղան նախարար, աշխատում է, վազվազում է, այսինքն ինքը մի ամիս չի կայնում, հա? Արդյոք հնարավոր է, որ այս ձևի մարդը մտածի ոնց կաշարք վերցնի կամ էլ չգիտեմ, այն ինչ մեղադրանքներ լսում ենք իր հանդեպ, դուք միշտ հիշեք, միշտ հիշեք, որ եթե քեզ դնեն նախարար, հավատա, որ քեզ ահագին թշնամի է լինելու, ման անվանդ էկոնոմիկայի նախարարությունը, քանի որ Հայաստանում, Սփյուռքում և Երևանում կան ահագին մարդիկ, ովքեր ուզում են չերես նախարար, չերես նախարարություն, իրանց գործը առաջ տանեն, տեսեք ինչքան մարդ բողոքել է Սուրեն Պապիկյանի վրա, քանի անգամ է բողոքել, ահագին հայեր եմ լսել, որ ասել են, մենք ուզում ենք զենք արտադրենք, մեզ ունենք իդեաններ, հա, բայց մեզ չեն ընդունում, մեզ Սուրեն Պապիկյանը չի ընդունում, դե քանի անգամ է եղել, որ ասել են Սուրեն Պապիկյանը վատ նախարար է, քանի որ իրանք ուզում են, չգիտեմ, ինչ զենք արտադրեն, ինքը թույլ չի տալիս, այսինքն մարդիկ, տեսեք ինչ է կատարվում, մարդ եթե ուզում է իր գործը առաջ տանի ու մի քիչ փող աշխատի, ու եթե ինքը չի ստացում դա անի չերես նախարարություն, ասում է նախարարը վատն է, ու սա մեր հայերի մեջ կա, երբ մարդ չի կարում առաջ տանի իր գործը, նա ով իրան կակ ինքը կակ օնդում է, տոտ կտոյում ու մի շայտ, ինքը իրան թշնամին է, մենք ապրում ենք մի հատ երկրում, միակ երկիրը դա Հայաստանն է, չկա տենց բան ոչ Վրաստանում, ոչ Ռուսաստանում դաժա, որտեղ ես որպես բլոգեր աշխատում եմ ամեն օր, թեկուզ որ պետեղ էլ չինեմ, աշխատում եմ ու իմ Քրնինքով
Ավակել եմ ձեզ, իմ եղբայրներ եւ քույրեր։ Իմ քրնինքով ես արել եմ նենց, որ իմ վերջի եթերը գեներալների մասին այսօր 6 օր է անցել։ 6 օրում նայլա համարյա 500,000 պրասմոտր ու տակին ինչքան կոմենտներ է գրել։ Դա ես արել եմ իմ քրնինքով, չէ՞։ Բայց Հայաստանը միակ պետությունն է, որտեղ մեր հայերը թույլ են տալիս իրանց մտնեն իմ տարածքս, իմ լրագրողի տարածքը։ Ինձ հետ պայքարում է, դա որտեղ եք դուք տենց բան տեսել։ Ուրիշ Ամերիկայում տենց բան դուք տեսել եք, ով ինձ Ամերիկայից է նայում, Ռուսաստանում տենց բան տեսել եք, որ լրագրողները կրվեն լրագրողի հետ, որ բլոգերները հարձակվեն բլոգերի վրա։ Ես առաջինը կյանքում ոչ մեկի վրա չեմ հարձակում։ Ես չեմ վիրավորում ուրիշ լրագրողին, ուրիշ բլոգերին։ Իրանք են ինձ վրա հարձակվում եւ ես պատասխանում եմ, բայց ես չեմ մտնում իրաց տարածքը։ Ռուսերն ասում են, ես самодостаточный։ Ես своём огороде работаю. Хорошо, плохо это моё дело. Ну как такое может быть? Ես խնդրում եմ դուք մի հատ հարց տաք, ո՞նց կարող են այդքան լրագրող եւ բլոգեր քոչարանական դաշնակ Ռուսաստանից պայքարեն լրագրողի հետ։ Չէ՞ որ լրագրողը պետք է լրագրողի տարածքը չմտի։ Երբ դու գնում ես շուկան, եթե 3 հոգի կոշիկ են վաճառում, կոշիկ վաճառողը կարող է գալիս է ուրիշ կոշիկ վաճառողի ոտի տակն ականդում։ Չէ, չէ՞։ Կամ էլ քաղաքում 5 հատ դեղատուն է աշխատում։ Ինչա, դեղատունի աշխատող բանը տերը գալիս է մյուս դեղատունը բաժարա տալիս, հա՞։ Այդ բանը կարող է լինի։ Կամ էլ բանկեր ունեք, մեկը բան Արմեկանոն բանկն է, մեկը Էվոկան է։ Սա բանկերը ամեն իր գործը անում է։ Որ բանկն ավելի շատ աշխատում, դա իր գործն է։ Բայց տեսեք լրագրողների մեջ ինչա կատարում։ Այսինքն քանի որ իմ վիդեոները սաղ տարածում է YouTube-յան ալիքներում, քանի որ իմ վիդեոներս ագին շատ նայում են, քոչարանական, դաշնակցական, չգիտեմ, Արա Աբրահամյանի պորնիկները, Ղարաբաղյան կլանի պորնիկները նստած մտածում են, ո՞նց ցեխով տան լրագրողին, որպեսզի տապալեն իրանք։ Ես փոքր մարդ եմ, մի հատ չասնելիցո։ Հիմա ինչի համար եմ սա ես պատմում իմ մասին։ Դե հիմա պատկերացրեք նախարարը։ Ահա, կոնկրետ ես խոսում եմ հիմա Սուրեն Պապիկյանի մասին կամ Վահան Կերոբյանի մասին։ Հիմա պատկերացրեք իրանց մասին։ Այսինքն, վերցնեք բան, վինные заводы, да, винные заводы. Все владельцы винных заводов что-то хотят от Կերոբյանը։ Ես ես գաղտնիք եմ բացում, որպեսզի դուք իմանաք, ժողովուրդ։ Հայաստանում ինչքան վինные завод կա, մեծ մասը ինչ որ բանա պահանջում պետությունից։ Ինչ է պահանջում։ Պահանջում են, որ իրանց կրեդիտներ տան առանց տոկոս, լավ կլինի առանց տոկոս։ Պահանջում են, որ Կերոբյանը իրանց հա ինչ որ պրիվիլեգիա տա։ Պահանջում, այսինքն բոլոր բիզնեսմենները պետությունից բաներ են պահանջում։ Եվ ահագին մարդ կա, ահագին մարդ կա, որ ուզում է նույն այդ Կերոբյանին հանի, դնի իր մարդը, դա շատ Ministerstvo Ekonomike, մարդիկ ուզում են դնել իրանց մարդը, որպեսզի իրանց ուզածով լինի։ Ես ուզում եմ դուք դա հասկանաք։ Ես չեմ ասում, որ Վահան Կերոբյանը կամ Պապիկյանը կամ մնացածը սուրբ են։ Սուրբ չկա, ես էլ չեմ սուրբ։ Սուրբա օրը, այսօրվա օրը, եթե ԱԱՑ-ն, քնչական կոմիտեն, դատախազությունը ուզենա, ձեզ վրա, բոլորիդ վրա մի հատ կեղտ կգտնի։ Եթե շատ լավ ուզենա, համաձայն չեք ինձ հետ։ Երբ մեկ ասում եք, այս նախարարության աշխատակիցը դու ո՞նց ես փորձել սենց անես, բայց կներեք, երբ մեկ ասում եք կոռուպցիա, մենք էլ ենք ձեզ հետ կոռուպցիայի մեջ թաթախված։ Դուք չմտածեք, թե ինչ որ Ալին Սիմանյանի բարեկանը հնարավոր է որ թաթախված է կամ էլ Կերոբյանի տեղակալը, մենք էլ ենք ձեզ հետ թաթախված։ Ինչքան ընկերուհի ունեմ եւ ընկեր, ով տուն է բարձով տալիս նույն Երևանում, Վանաձորում, Մասիսում, բայց ոչ հիմա, տեսեք 10 անգամ ասել է բանը, նախարարը, որ գնացեք դիմումը գրեք, տոկոսները տվեք 10%։ Մեծ մասը չեն ուզում տոկոսները տան։ Ինչի՞։ Баса коррупция, чи сильна коррупция? Вот мы говорим, министр или замминистр ошибку сделали. Правильно делаем, что критикуем. Но если мы, եթե մենք ձեզ հետ միասին
չինովնիկին քննադատում եք, քանի որ ինքը պետության վնաս է տալիս եւ փող է գողանում պետությունից, ուրեմն մենք ձեզ հետ ոչ մի բանով իրանցից չենք տարբերվում, քանի որ մեր մեջ ահագին մարդ կա, որ տունահանձնում, տոկոսները չի տալիս, մեր մեջ ահագին մարդ կա, որ ունի զապրավկա, հա, բենզինի զապրավկա, քանի անգամ եք մենք տեսել զապրավկում, որ չեքը չեն խփում, իսկ ինչա ինքը ավելի լավն է չինովնիկից, եկեք մենք մի հատ բան հասկանանք, զապրավկում ճանապարհի վրա բենզին ծախող այդ տերը, որ չեքը չի խփում, ինքը կոռուպցիոներ չի, կոռուպցիոներ է ինքը, բայց մենք իրան չենք տենում, չէ, Բայոս Զորում, Աշտարակի մարզում, մենք նստած քլնգում ենք Ալեն Սիմանյանի այդ գինը, во-первых, այդ գինը անա ժնա բրատը, այս հիմա ես այդ թեմայով մենք կխոսանք, но я хочу особо заметить, что если ваши родственники, вы, ես գիտեմ, որ ձեր մի մասն էլա չի ուզում նալոգները տա, հասկանում եմ, դուք չեք ուզում տակ, բայց իրականությունում տեսեք, ես մի բան եմ ուզում ասեմ, եթե մեզ տուն ունեք եւ մենք տուն ենք վարձով տալիս, դա արդեն նշանակում է, որ մենք սոված չեք մեռնում, եւ եթե մենք 10%-ը տանք պետությանը, ի՞նչ է լինելու, ժողովուրդ, եկեք լինեք ազնիվ, ինչի՞ չեք ուզում այդ 10%-ը տակ պետությանը, այդ 10%-ը, знаете, на русском говорят, погоду не делает эти 10%, օրինակ ես մինչև հունվարի 1-ը մարզում եմ ես հանձնում իմ տունս վարձով, 80,000 դրամ են տալիս, հիմա տալու են 90,000 դրամ, հա, ինչ է ինձ համար 8,000 դրամը կամ 9,000 դրամը 10%-ա դա, ինչ է 9,000 դրամ ես եթե պետությանը տամ ամեն ամիս, բան է փոխվելու, ժողովուրդ, ոչ իմ բան չի փոխվելու, օրինակ եթե ինձ 90,000 դրամ է տվել, 90,000 դրամ, я дал 9,000 государству, ну что, я стану нищим? Нет. Я стану бедным? Нет. Но если мы все дадим эти 10%, да, мы сумеем нашему солдату купить более хорошие ботинки. Не дерматиново-кожаные, которые сейчас, а кожаные и так далее и тому подобное. Мы снимать чунек автобус марзерем. Мы Ереваном хамаря тесунек. Че, мы масса похвели автобусные. Бать, инча, Хаястана менак Еревана. Мы с Ересни Ерекат каакунек. Евсах Ересни Ерекаакун, петка автобусные дененек. Нор автобусные. Ինչա Վեդի քաղաքը Երևանից պակաս քաղաք է, թե Եղվարդն է ավելի պակաս, թե Վանաձորն է պակաս, բայց ավտոբուսները ո՞նց առնեք, եթե մենք տներ ենք վարձով տալիս եւ 10%-ը չեք ուզում տակ, ո՞նց առնեք Վանաձորի համար ավտոբուսը, եւ ես գտնում եմ, որ բոլոր մարդիկ, ովքեր Հայաստանում տուն ունեն կամ էլ ինչ որ տարածք, եւ դուք վարձով տալիս եք, ժողովուրդ, դուք ասում եք Հայաստանը սիրում եք, դա մեր հայրենիքն է, բայց դուք 10%-ը չեք ուզում տակ, ցավում եք, ասում եք, չէ, տարվա ընթացքում 10%-ը ես տամ, ինչքան գումար ա դուրս գալու, отдай, ты же армянин, ты же армянка, отдай 10%, ձեզ Ռուստամ Բադասյանը ասես, չէ, գնացեք դիմումը գրեք, ժողովուրդ ջան, բայց մենք տեսեք, այն մարդիկ, ովքեր վարձով տունը տալիս են, 10% չեն տալիս, նստած քննադատում են Կերոփյանին, Ալեն Սիմանյանի բարեկամը, այն որ պետությունը գործեր է հարուցում, պարզում է, դա շատ լավ է, դա ուրեմն աշխատում է պետությունը, թող իրանք դրանով զբաղվեն, բայց եթե մենք իրոք արդար ենք, եսլի մը սպրավիդլիվը, то мы должны коррупцию примерять на всех, не только чиновник или чиновница, на всех надо примерять. Եվ նույն պատմությունը չեկերի պատմությունը, նույն պատմությունը, որ առանձին խանութներ մինչ հիմա չեկը չեն խփում, նորից ես լսում եմ, որ Արարատյան դաշտում ճանապարհի վրա խանութ, դուք պատկերացնում եք ճանապարհով ինչքան փող է գնում, Պիրաշկի վաճառում չեկը չի խփում, դիկին շնորհակալ եմ, որ Պիրաշկի ես թխում եւ տա աստված մենակ լավը լինի ձեր մոտ, բայց դու օրը 1000 հատ Պիրաշկի ես վաճառում ու չեքը չես խփում, դա ո՞նց է լինելու, հարգելիներս, ո՞նց է դա լինելու, եկեք մի հատ հասկանանք, поэтому не объективно критиковать чиновников, я считаю, что не объективно, или мы критикуем явление, тогда я с вами, или мы завидуем Алену Симоняну,
Да, и говорим, алени барекама, алени барекама, алени барекама. И чкан карели асе алени барекама. Причем тут ален? Причем тут? Ален тенемек, ален асинкас есть тенемем стогмин бан, бор герб хайк маруцянин дарелен бан, калакапет. Мичев хайк маруцяна Никол Пашинянин аселен, экек денек арай каруцяна, кам ален Симаняна. Но ин хайк маруцяни неркаяцучнере, а тумен ален Симанянин. Ой, ой, масмен, ты не мек, але не коррупционера, ты не мек, але не сенца, ты не мек, але не сенца. А начина, узмем нашел. Инч узомалини, але не симаняни баре камнерихет, але не энканаш хатан катарел, эс азги амар. Але не хазаран камар кансет хандипеля, у энкана горгорацель, ира кокортоп, ердюк чек тесель да. Кырникель, бормичев, чорса араута чикнель. Ко хайреники дамар, у ко петуцян хамар. Крывеля Лаврови хэц, Валентина Матвиенко хэц, дук драмасин чи гидек, че? Ичкана джвар мэц ира горца. Барикама чи гидем ич. Эткина норицем узум кырканэль, болори тамар. А, норель видеоя дурсекел, бор Ален Симаняни ехпор кина. Гнацеля чи гидем ич вор акумбум, видеоэн тарацом, бор инка... Тржуманды, парума. И как мы им банасканак? Давайте поймем одну вещь. А что женщина, которая со своим мужем веселится в ночном клубе, это что? Теперь уже это грех, да? Исур индмят харгели это ворд к цецет видео, я это шат лявым шепком, и кинь сасканам, а с мем, если я баца третья, а с эти бать инчаре леткина. И я мусну хет, женщина со своим мужем веселиться. А что, друзья, с каких пор это грех танцевать и веселиться, да? Это грех. Эсьер панцек мэнк эсдеви жестокий дарэл. Экек мэнк мят хасканак. Ер панцек мэнк аргелум мэс парэл, ураханал. Инка ирамуснуэт гнацла гишерян акумбум тржума. Айо, ток тржа, пари, ааа, горгора. Инч кадран мэч, эс чем хасканум? Что в этом такого? Быть глупым, быть смешным, расслабиться на одну ночь, когда ты работаешь с утра до вечера. А как расслабиться? Как? Что в этом такого? Веселиться с мужем. Не с любовником она была, не с соседом, с мужем. И люди говорят, то есть, это борт говорить пола, а синкан, и чем медстенс гумар, опять говорю, гишери гранас акумбум, виски хмес, мянкам, амисы мянкам. Теку зерку анкам, тэнц мэц гумара пэт грахамар. Ес чи тэвум, бор мэц гумара пэт. Арачина Ален Симаняни ынтаникэ соваць чэр мэрнум, минч ишханутян гала. То есть семья Алена Симаняна никогда с голоду не умирала. У них что, нету денег на ночной клуб или на путёвку? Хима ес тарбер еркэрнэрэм нэкарум, че? Хима, да, это было в Дубае. Арман, вот я обращаюсь к вам, Арман, просто ответьте мне, пожалуйста. Женщина со своим мужем веселилась в Дубае. Скажите, в этом есть грех? Эсор Дубаем, где так ичкан гегаркуникиц тагака, ичкан ширакиц тагака, автобанен цахум, автозапчасти, Арманджан. Асинкас ахагин хаэр, хима Дубаем, автозапчастен цахум, ич поверен ашхатум, евгонцен тржум Дубаем. Да, есен зезасум, канивор. Хунувар амсум не мехал Дубаем, анцац таре гелем хоктемберюм, а? Эрко анкам чор самсум эгэлэм Дубаем. Ахагин хаэр ашатумен хима Дубаем. Автозапчасти арнумен эркворум ухаркумен Хаястан. Лав фоген ашатум у лав тржумен. Инча тэнц мэц бана, да, Арман джан. Экэт мэя тасканан кэлли мартик азмэн Дубаем ангистацэл аэт ахчикё. Со своим мужем. Со своим мужем. Её муж разрешил ей идти в клуб и с ним танцевать. Это женщина за мужем. За мужем, спасибо, Арман, за мужем, за своим мужем. Это женщина, да? То есть ее муж решает, в круиз они идут, она веселится, она жарит котлеты, она сидит дома, суп варит. В чем ее грех? Я не могу понять. И с чем кармасканам или мягко инчумна? Это, если мы банцем, а?
Ահագին մարդ, հիմա ես գտնում եմ Եգիպտոսում եւ մենք ստեղ նկարահանումներ ունենք, մենք նաեւ նկարեցինք, նաեւ ստեղ ման ենք գալիս. Сегодня я встречался с друзьями, вчера вот с Ашхен мы чай пили, сегодня с Акопом и его женой встречались, они в другой гостинице приходили ко мне в гости. Հիմա, հենց հիմա Եգիպտոսում ահագին հայեր, մենք սամալյոտը նստել ենք, լցված, հենց տրախում ա սամալյոտները, հա, հասարակ մարդիկ, հասարակ ոչ հարուստ, երդվում եմ, ինչքան հայ եմ տենում, հասարակ հայեր, ընկերների հետ, կնանիկների հետ, մայրիկների հետ, թորնիկների հետ, սաղ թրել են Եգիպետ, լցված, իրանց փող ունեն, Փառք Աստծո, դա նշանակում է, որ մեր երկիրը այնքան է լավ, որ տեսեք փետրվարում սամալյոտները լցված թռնում են Հังիստանան։ Ու այդ մարդիկ ստես Հังիստանում են, ակումբներ են գնում, չգիտեմ, ապ աշկարա ոնց են գնում, понимаете? И мы не знаем, куда они ходят, в какие клубы, с кем встречаются. Это никто не знает, это кто никто не видит. А эта женщина, եթե այդ կինը նկարվելա իր ամուսնու հետ, Եթե այդ կինը նկարվելա ու չի վախենում, որ իրան տենան, ինչ կա դրան մեջ։ Հիմա մեր հայուհիները եւ մեր հայերը Ռուսաստանում հարսանիքներին ինչ շորեր են հագնում, ինչ հագուստ են հագնում, ինչ ձև են պարում Մոսկվայում, Ռաստովում, Կրասնադարում։ Հիմա ինչ ասեք, ասեք այս կնանիքները լավ հագնված են, փող են թալանել, չի իրանց ամուսինը առելա բրիլիանտը շորերը, պարում են, ներկում են մազերը, չգիտեմ, ինչեր են անում։ Հիմա ամեն ինչ կպնենք։ Сочище, это неправильно. Другое дело, если бы эта женщина была бы без мужа, тайно поехала в какой-то клуб, мы бы ее увидели с любовником, опять это не наше дело. Или сам мэр горцучи. Батюриш бы она эти, чьи так он иран амбуснут, чьи гидем гнацеля, да, тжума инчаном. Это то есть, кина карога ерекару бацун чорс ора, эреху хет сбахви, не ор гна Хангистана, ираски сурупай гна Хангистана, ничь кадрам меч. Սա աստված վկայա, ես չեմ ասում, որպեսի չգիտեմ, ինչ որ մեկի բորը մտնեմ, աստված վկայա, որ իրանցից ոչ մեկը, ոչ իմ հացս ա, ոչ իմ ջուրս ա, աստված վկայա, որ իրանցից ոչ մեկը ինձ հրաման կյանքում չի տվել, ինչ որ բան կրեմ, աստված վկայա, որ ես իրանցից ոչ մեկից չեմ վախվում, բացի աստուծուց, ասում եմ դա ինչ մտածում եմ, հիմա, Что касается виновата в чем-то или не виновата. Экек мят пасти баранаек. Мот йод те утхоки артен барнелен. Чишта? Чишта. Ете йод кам утхоки барнелен, да, инчи масна хосум. Вор, судя по всему, вчера поймали крупную рыбу, глава департамента. Судя по всему, мелкотню сначала задержали, асинхас покрикнерин, որպեսի իրան պատմեն, ով է վերևից իրանց հրամաններ տվել, ես ինձ տենց եմ մզգում, չի գիտեմ, հնարավոր է, որ սխալվում եմ, բայց այն, որ այն մարդկանց բռնել են և իրանք ինչ-որ բաներ են խոսում, դա հաստատ, то есть они дают какие-то показания, да, вот вчера арестовали главу департамента, а почему главу департамента не арестовали в тот день, когда арестовали Ани Испирян? Քիչ են նույն օրը ձերբ հակալել, ուրեմն կամ Անի Իսպիրյանն է ասել, կամ չգինեմ մյուսը, կամ չգինեմ ով էլի կներեք, կտոտը իս տեղ կավարի ստավալի պերվը դին, սլիվայուտ ինվարմացույ, որ էտը տակ զիել, էտը սյակ զիել, էտը տակ զիել, понимаете, то есть я хочу сказать, что надо еще подождать, возможно, что тех, кого арестовали, арестовали для того, чтобы они начали болтать. Понимаете? А мы сразу же обвиняем. Ван такой, Ален сикой, этот третий такой, этот сикой, не знаю какой. То, что арестовывают, допрашивают, это говорит о том, и это без преувеличения, о том, что Пашинян не говорит, этого трогайте, этого не трогайте. Они делают свою работу. Пусть делают. Пусть делают. Кто виноват, пусть отвечает. Будет это родственница Алена Симоняна или заместитель Маана Керопяна, но всегда помните, что мы с вами мэнг цэсэд, иранцит вочми бану вляпчэк. Ете кухаревана туна варзов талис, еп токусы читалис, вочми бану инка лявчи, эт чиновникиц. Ете кухаревана бензина арнум, еп чека чихупум, уремен инкнеля маснакцум эт гогуцан меч, ворет заправки
բենզին վաճառողը իր հետ միտեղ չեքը չեն խփում։ Եվ այլն, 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 հասկանում եք ժողովուրդ։ Պետք չի ոչ մեկի վրա քար շպրտել։ Եկեք միշտ, միշտ մենք մտածենք, որ եթե, եթե ոստիկանները, քնչական կոմիտեն ուզենան, հավատացեք, հավատացեք, երդվում եմ ձեզ, բոլորիս վրա կարելի է կեղտ գտել, բոլորիս վրա։ Կոսկը դրա մասին է, որ ես գտնում եմ, որ եթե մենք գումար ունենք, մենք վատ չենք փող աշխատում, հավատացեք, մեծ մասը վատ չի աշխատում, և ես ուզում եմ ասեմ, որ ահագին մարդիկ, ով լավ փող աշխատում, չի ուզում, ոչ նա օգտա, ոչ պետությանը օգնի, ես զարմանում եմ, պրոստը ես պարաժայուս, գիտեք ինչ չեմ զարմանում, որ մենք երբ 45 տարեկան ենք, երբ 50 տարեկան ենք, 55 տարեկան ենք, դա աստված, որ մենք երկար ապրեք, դուք երկար ապրեք, բայց ճիշտ հասկացեք, երբ դու 20-25 տարեկան ես, քեզ այո, ավելի շատ շանս ունես, որ դու ապրելու ես 20-30 տարի, բայց այ ախպեր ջան, այ քույրիկ ջան, եթե դու 45 տարեկան, 55 տարեկան, և քեզ լավ փող ունես, դու սոված չես մեռնում, քիչ ես այդ նալոգները տալիս, նո պչումու, այս երկրում դու հարուստացել ես, քո ազգի հաշվին, ты разбогател в Армении, в Ереване, ты разбогател в Армении, в Ереване. Тебе уже 50 лет, 50. Почему тебя жаба душит? То, что ты должен сделать по закону, сделать во имя своей страны. Почему? Давайте поймем, почему мы такие корыстные. Это раз мы к нахарарутюнам, нахарарутюнам есть выстаги. Вор мимаса гидет вон саашхатам. Ասում են, վայ, Փաշինյանը կարող է բան չանցնի մյուս անգամ, վայ, կարող է բանը ռուսը սպանի Փաշինյանին, բանը ինչի պետք է բան ճիշտ աշխատեմ, մի քիչ փող գողանամ, որպեսզի վաղը սոված չմեռնեմ, ես վստահ եմ, որ մի մասը տենց է աշխատում, հաստատ տենց են աշխատում, բայց ինչու՞ն է խնդիրը, ինչի են իրանք տենց մտածում, потому что у них есть корысть, корысть, корысть հայերեն չգիտեմ, էլ է ոնց են ասում, шах, да, это нет, шах это выгода. Желание заработать, корысть, понимаете? Корысть, которая съедает нас. Еще, еще, и еще. Мят мультика Эйвормана Джейрана Сенс Вазума, у это Хетеви Вотери так, бан, Агагим Хогаря Шепортум. Коска драмасина, человек хочет еще, еще, еще. Для чего? Но для чего? Ага, аджах. Аджах, да, Лариса? Аджах. Да, аджах. Аджахуцун, да. Наханз это зависть, Наринеджан. Аджахут, вот я думаю, агахуцун, да, агахуцун. А, это ага, ага, вторая буква Г. Агахуцун, да, агахуцун. А теперь здесь Мартканс меч, агахуцун, а? Я весь Мартик, Илёк, наступен, асмен, ара, де... կարող ամեզ էլ հանել գործից մի քիչ փոք-փոք ենք հա, որ բան էլի է, զապասնոր պադուշկա լինի, понимаете? И в этой части я хочу вас немного порадовать и сказать, что те люди, которые все-таки критикуют, да, они все хотят, чтобы кто-то свалился. Гидек, ереби мартик кахандан, бать, эс нахандзуцан момента, ка мер меч, մեր մեջ։ Ես նոր Գևորգ Արստամյանի հետ եմ խոստացել, ասում եմ Գևորգ, տեսեք ինչ եմ ասում, ասում եմ Գևորգ ջան, դա սպասիբ Դավիթ ջան, ասում եմ Գևորգ, պատերազմից հետո, 44 օրվա պատերազմից հետո, ինձ ունեմ Ղարաբաղից տենց բարեկամներ, հերու, բայց էլի բարեկամներ են, իրանք տեսել են, որ մենք մարդկանց օգնում ենք, ինձ դիմել են, ասել են Ռոմ, կարաս մեր բարեկամներին էլ օգնես Ղարաբաղից, ասում եմ Գևորգ, ասել եմ հայո, հարց չկա։ Հիմա այս սեպտեմբերի իրադարձություններից հետո, էլի ասել են կարաս օգնես, դու օգնում ես, էլի մարդկանց, մեր Ղարաբաղի բարեկամներին էլ եթե կարելի է օգնել։ Օգնել եմ, օգնել եմ, հիմա տեսեք, երբ ես վատ օր եմ ընկնում, երբ ինձ վրա հարձակվում են ֆեյք օրը, ինձ օգնում են հետևորդները, բայց մի հատ բարեկամ, կոնկրետ ես խոսում եմ այն բարեկամներից, ովքեր ինձ օգնություն են խնդրել և ես արել եմ, նույն այդ մարդիկ ալարում են մի անգամ լայ, ինձ
հաստքած ունեմ իրանց լայքերի վրա, բայց ես սա ուշադիր ինձ համար ֆիքսում եմ։ Ինչու հասարակ մարդիկ տարբեր երկրներից ասում են Ռոմանին ձեր մի տվեք, մենք պաշտպանում ենք Ռոմանին, բայց դու բարեկամ ես, ինձնից խնդրել ես, որ ես օգնեմ Ղարաբաղցիներին, բայց իմ վատ օրից այդ բարեկամը չի ուզում գրի, ասի, չէ, Ռոմանը լավ տղա է, միշտ է լավ ավերաբերվել մեր հանդեպ, չէ, ինչի եք գրում, հասկանում ես, ինքը սպասում է բարեկամը, որ ես տապալվեմ, ընկնեմ, ինքը ուրեմն նախանձա, ինքը մտածում է, որ ես լավ եմ ապրում, իրա տղան լավ չի ապրում այդքան էլ, ինչքան ես եմ լավ ապրում, իրա աղջիկը այդքան լավ չի ապրում, ու նույն բանը Գևորգ Արստամյանը, բլոգերը, ինձ գիտեք ինչ ասել, որ նույն ձևի իրա մոտ է, իրա գյուղացիկ, դա ինքը գյուղում ապրել, հասարակ տղա է, բայց ահագին մեծ աշխատանք արավ, իրա բարեկամները, նախանձություն, եւ ինչի համար եմ ես սա պատմում, երբ մեզ նախանձում են մեր բարեկամները, էլ մեկ ինչ եք ուզում ուրիշներից, չինովնիկներից, չգիտեմ, բիզնեսմեններից, հա, ես սրանով ուզում եմ ձեզ ապացուցել, որ եթե դու լինես չինովնիկ, քեզ ահագին մարդիկ նույն ձևին նախանձելու են ու սպասելու են, երբ ես դու ընկնում, որ քեզ քացով տան, ասեն, տենում ես, մենք ասել ենք Վահան Կերոբյանը վատն է, հասկանում ես, ես ասում եմ, կապ չունի ով ինչ ա մտածում, բայց Կերոբյանը հալյամ չի դարել նախարար, ես երդվում եմ ձեզ, ես երդվում եմ ձեզ բոլորիդ, որ Կերոբյանը 2 օր է, որ դարել է նախարար, ինձ 3 թե 4 հատ բիզնեսմեն շատ խոշոր, իրա մասին քննադատություն են ասել, ինչի են իրան դրել, ինքը ով է, ինքը բիզնեսմեն է, այսինքն հաստատ փաստ ունեմ, որ երկրորդ օրը իրա որ նախարար են դրել, արդեն ուժե մենակ 3-4 թշնամի ես էի իմանում, ով իրան ատում են, թե ինչի համար են ատում, չեմ հասկանում, եթե ես մարդը ոչ իմ բան չի արել որպես նախարար, ինչի համար ես ատում ստրան, նախանձություն, սա փոքր երկիր է, բայց միշտ մենք իրար նախանձել ենք, միշտ, հերու մի գնացեք, նորից եմ վերադառնում, տեսեք քանի հոգի Ռուսաստանից Վադիմ Արությունով, այդ Միկա Բադալյան, նստած առավոտից երեկոյան իմ մասից են խոսում, այ ախպեր ջան, ես լրագող եմ, ինձ ունեմ գրիչ, ես գրում եմ, քեզ ունես գրիչ, դու էլ քո գրիչով գրի, դու գրի ավելի լավ, քան թե ես եմ գրում, դու նենց գրի, դու նենց խոսա, նենց եթեր դուրս արի, որ իմ եթերներից քո եթերներ ավելի շատ լայքեր հավաքի, ավելի շատ կոմենտներ հավաքի, ճիշտ չեմ խոսում, как может художник, представляете, вот художник рисует картины, да, и он идет на другие выставки и сжигает картины другого художника. Разве это честно? Разве это честно? Мои картины я вешаю в своем зале. Хочешь смотри, хочешь не смотри. Но как же может другой художник сжигать картины другого художника? Как может художник заходить к другому художнику и говорить, эй, убери свои картины со стены, ты не должен рисовать эти картины. А я ходил на выставке, сейчас я скажу вам, я ходил на выставке в Ереване. Вот эти художники, баннеры, накаричные, чем вас он был ура, бать, мец масса, а я стану накаричные. Дух, ты я как вор, ирар атумен, я ирар наханзумен. Գալիս են ուրիշի վստավկան Երևանում, ես մի քանի անգամ եղել եմ այդ վստավկաները, я был на выставке художника в Армении, приходят на выставку художники, ու բանի հետևին մաչ за спиной и говорят, արա ես ինչ ա նկարել, արա ես ինչ կապիկություն ա, ես что это за картины, это ужас, արա, это не картины, ой-ой-ой, нет, это ужас, вот сейчас բաներ են անում, հավատա, երեսին ասում են, да, очень хорошая картина. Шампанский сенс хумума, բայց հետևին ասում է, «Էս ի՞նչ ա նկարել, արա, էս ի՞նչ կապիկություն ա»։ Սա չի հասկանում, այ ի՞նչ ա նկարել։ Да, а мы тоже художники. Нравится смотри, не нравится не смотри. Ты же пульт нажимаешь, хочешь смотришь армянский канал этот, хочешь тот, хочешь тот. Где это видно, да, чтобы ругаться с другим каналом, с другим журналистом. Так что вот такие дела. Вот, друзья, спасибо большое, что вы зашли в мой эфир, посмотрели. Հավատացեք, որ ամեն ինչ լավ է լինելու. Ամեն ինչ պետք է անենք, որպեսզի մենք լինենք ավելի ուժեղ, ամեն իրան, ամեն մարդ իր տարածքում կարող է օգուտ բերի իր հայրենիքին, և դրանով հայրենիքին լինի
ավելի ուժեղ։ Եկեք ոչ մեկ ոչ մեկին չնախանձի, եկեք երբ մեկ տենում ենք ինչ-որ կին կամ տղամարդ լավ հագնված ա, լավ ավտոյով ա մանգալիս, եկեք ուրախանանք, եկեք մենք ուրախանանք, երբ մեր հարևանը, մեր բարեկամը, մեր ընկերը ավելի լավ ա հագնված, քան թե մենք, ավելի լավ ավտոյի մեջ ա, քան թե մենք։ Ինձ ավտո չունեմ, ինձ ավտո չունեմ, բայց երբ ես տենում եմ Հայաստանում ինչքան թանգանոց ավտո կա, մի հատ մտածեք էլի, ինչքան թանգանոց ավտոյի մեջ կնանիքները եւ տղամարդիկ կատած են լինում, ես ուրախանում եմ, ասում եմ բարի ճանապարհ, թող մազը չընկնի գլխից, ինձ չունեմ ավտո, բայց մարդ կա երեք հատ ավտո ունի, ավտո ունես, ուրախ եմ, այ ախպերնյան, 160 000 դրամ ամիսն էլ տուր պետությանը, որ պետությունն էլ գնա Չարբախում կամ էլ Նուբարաշենում ճանապարհ ռեմոնտ անի, շո, ձեզ բոլորիդ բարի գիշեր, եվ ուրախ եմ, որ դուք կաք, ուրախ եմ։